Հայ-թուրքական արձանագրությունների ստորագրման հիմնական ընդդիմախոս ուժի ղեկավարը Հոյդա բյուրոյի ներկայացուցիչ Հրանտ Մարգարյանը մինչ Ցյուրիխում այս փաստաթղթերի ստորագրումը հայտարարեց. «Մեջբերում եմ. Մենք հուսահատ չենք, մենք չենք ընդունում կրքոտ պորտկումները. Ոչ մի բան դեռ ավարտված չէ. Օրինական քննարկման փուլերը դեռ առջևում են, ստորագրումից մինչև վավերացում ճամփա կա»։ Մեջբերման ավարտը. Այս արձանագրությունների ստորագրման նկատմամբ հակադիր դիրքորոշումներ ունեն Գիտությունների ազգային ակադեմիայի Արևելագիտության ինստիտուտի տնօրեն Ռուբեն Սաֆրաստյանը և Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանը, որոնք այսօր մեր հյուրերն են։ Բայց մինչ կանդրադառնանք խնդրարկա թեմային, ես ուզում եմ մի հարցի վրա ուշադրություն հրավիրել։ Միջազգային լրատվամիջոցները, պաշտոնական աղբյուրները արդեն 3 էին հաղորդում հյուրերի այն ցանկը, որոնք ներկա են լինելու Ցյուրիխում արձանագրությունների ստորագրմանը, սակայն Հայաստանի արտգործնախարարությունը մինչև ուշ 3-ը պաշտոնապես չհաստատեց։ Ընդամենը հավանական էր համարում արձանագրությունների ստորագրումը, որպես ԱԳՆ-ի նախկին խոսնակ։ Պարոն Պապյան, ո՞րն է ձեր կարծիքով նման պահվածքի պատճառը։ Ցավոք սրտի, այս պահվածքը մեկ անգամ ևս վկայում է, որ Հայաստանը այստեղ շատ ավելի կատարողի դերում է, քան որոշողի, որովհետև անգամ մեր օրենսդրությունը պահանջում է դրա մասին նախապես հայտարարել։ Ավելին ասեմ, եթե դուք հիշատակեցիք հրավիրյալները, այդտեղ մի շատ մտահոգիչ փաստ կա, եթե նկատեցիք, հրավիրված են Մինսկի խմբի եռանախագահության անդամ երկրների արտգործնախարարները, անկախ նրանից կլինեն թե չէ, սա հստակ վկայություն է, որ միջազգային հանրության համար հայ-թուրքական հարաբերությունները և Ղարաբաղի հարցը գրեթե նույնական են, հակառակ պարագային ինչու էին նրանց հրավիրում։ Պարոն Սաֆրաստյան, այ ակնարկը էլի հնչեց պարոն Պապյանի խոսքում, որ այս արձանագրությունները նախապատրաստվել և ստորագրվել են միջազգային պայմանագրերի մասին Հայաստանի Հանրապետության օրենքի կոպիտ խախտումներում, եթե իսկ ցանկանում եք, կարող եմ նաև դրանք մատանշել, որ այդ օրենքով սահմանված ընդհացակարգը պահանջում էր, որ մինչ պայմանագրի նախաստորագրումը պայմանագիրը պետք է անցներ պաշտոնական նախաձեռնման, ծանուցման, ներպետական համաձայնեցման, այն է շահագրգիռ գերատեսչությունների կողմից վերամշակման և լրամշակման փուլերի միջոցով։ Ըստ պարոն Պապյանի ավելի վաղ արտահայտած տեսակետի, օրենքի այս պահանջը չի պահպանվել կամ պահպանվել է մասամբ և խիստ թերություններով, հետևաբար արձանագրությունները պիտի ենթակա չլինեին ստորագրման։ Կարծում եք արդյոք, որ ստորագրելը կլինի ոչ օրինական քայլ։ Ես իրավագետ չեմ, բայց կարող եմ ասեմ հետևյալը, դուք էլ ասեցիք, որ սրանք պայմանագրեր չեն, այլ արձանագրություններ են։ Միջազգային պայմանագրերի մասին օրենքի համաձայն նաև արձանագրություններն են դիտարկվում որպես միջազգային պետք։ Այո, մեր գործող օրենսդրության համաձայն, դա երկրորդ հոդվածն է, որտեղ հստակ թվարկված են բոլոր այն փաստաթղթերը և նշված է, որ անկախ ինչ անունով և ինչ ձևով հանդես կգա, արձանագրությունը նաև այն անց մեջ է, որ պայմանագիր է։ Հակառակ պարագային, եթե այն չընկալվեր որպես պայմանագիր, այն պիտի խորհրդարանի վավերացմանը չարժանանար։ Լավ, երկրորդը, որ փաստորեն խոսքը գնում են նախաստորագրված արձանագրությունների մասին, միայն այսօր պետք է ստորագրվեն, և մինչև այսօր 6 շաբաթ տեղի ունեցել քննարկում։ Չէ, այդպես չէ, օրենսդրությունը պահանջում է, որպեսզի դրա վերաբերյալ գրավոր տեսակետներ ներկայացնեն այդ համաձայնեցման փուլը, և վարչապետը ինքը խորհրդարանում ընդունեց, ասաց, որ մենք հանձնարարություններ ենք տվել գերատեսչություններին և նախարարություններին, որպեսզի ներկայացնեն տեսակետներ, թե ինչքանով է մեզ օգտակար և վնասակար, այսինքն ինքը ևս ընդունեց, որ օրենքով նախատեսված այդ փուլը, որը պիտի արվեր մինչև նախաստորագրելը կամ ստորագրելը, չի արվել։ Հետևաբար ես պնդում եմ, որ ինքնին նախաստորագրումը եղել է անօրինական, հետևաբար ստորագրումը ևս կլինի անօրինական։ Ես կարծում եմ, որ մասնագետները պետք է այդ հարցին պատասխանեն։ Եվ հիմա որպես մասնագետ ձեզ մեկ այլ հարցի եմ առաջարկում։ Արդեն հասել ենք այս, այսպես ասած, գրեթե վերջակետ չէի անվանի, բայց ճամփաբաժանին, բայց մինչ այս պահը էլի երկրների ղեկավարների մակարդակով հնչում են փոխհակասող, այսպես ասած, պատճառաբանություններ կամ հայտարարություններ, մասնավորապես հենց այս շաբաթ Թուրքիայի նախագահը հայտարարեց, որ պատմական հանձնաժողովը ցանկանում են ստեղծել փաստերի բացահայտման համար, և նշելով, որ իհարկե եղել են ողբերգական ու վշտալի տառապանքներ, սակայն դրանք փոխադարձ են, իսկ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը շեշտեց, որ երբեք չի ընդունելու հայոց ցեղասպանության փաստի վերաքննումը արձանագրություններում նշած ենթահանձնաժողովների կողմից։ Այսպիսի փող բացառող դիրքորոշումներով ինչպես եք պատկերացնում։ Ճիշտ ասած, դա ինձ համար սպասելի է, որտեղ փաստաթղթերը արդյունք են փոխզիջման,
արձանագրությունները, կոմպրոմիսի, և կազմված են այնպես, որ հնարավորինս շատ սպես օգտագործվեն ընդհանուր ձևակերպումները։ Եվ այս առումով ես սպասում էի և ականատեսենք, որ թուրքական կողմը անընդհատ փորձում է օգտագործել Յոկուտ իր դիրքերի, բայց դա սա չի նշանակում, որ նրանք իրավական սպես հիմքեր ունեն դրա համար։ Ամբողջ էությունը նրանում է, որ փաստաթղթերը այն են, ինչ որ կան, ինչ որ գրված են, կարող են շատ տարբեր բաներ ասել։ Ես այդ առիթով ցեղասպանության վերաբերյալ ձեր ուշադրությունն եմ ուզում հրավիրել մի կետի, որը հասարակության ուշադրությունից վրիպել է, որտեղ ինքնին կետը բավականին ողջունելի է։ Դա առաջին արձանագրության 7-րդ կետն է, որը կողմերը պարտավորվում են բարիդրացիական հարաբերությունները ին անհարիր որևէ քաղաքական ուշադրություն չիրականացնել։ Շատ ընդունելի, շատ սովորական մի ձևակերպում է, բայց Հայաստանի պարագայում հայ-թուրքական հարաբերությունը լուրջ խնդիրներ ունի։ Այսինքն, ցանկացած պետական իշխանության մարմնի կողմից նշում հիշատակում ցեղասպանության մասին պիտի ընկալվի թուրքերի կողմից եւ իրավացիորեն պիտի ընկալվի որպես բարեկամական հարաբերություններին անհարիր։ Հետևաբար մենք ընդհանրապես խնդրի տակ ենք դնում, օրինակ նույն ապրիլի 24-ի նախագահի ուղերձը, որտեղ նա պաշտոնապես պիտի նշի Օսմանյան կայսրության ցեղասպանության մասին։ Մենք վտանգի տակ ենք դնում ցեղասպանության թանգարանի պետական ֆինանսավորումը, որը բյուջեով պիտի կատարվի, որը օրենք է։ Նույն պարոն Ռուբեն Սաֆրասյանի ինստիտուտը, կարծում եմ, սրանից շատ կտուժի, որտեղ բոլոր այն թեմաները, որոնք այս չափով կառնչվեն ցեղասպանությանը, այսինքն անհարիր կլինեն բարիդրացիական հարաբերություններին, ուրեմն պետությունը չի կարող միջամտել։ Այսինքն մենք պարտավոր պիտի լինենք, որ ցեղասպանության ուսումնասիրման այս հարցը պետական մակարդակից իջեցնել հասարակական կազմակերպությունների և հասարակական ֆինանսավորման մակարդակի։